Բարևսիրելիներես, այսօր գործել եմ սամ, բրկին կարող եք օգտագործել ծածկոցների, ժիլետների, մանկական յուպկաների, իդեպ ասեմ, շուտով կսկսեմ մանկական հագուստներ գործել և իրար հետ կգործենք անպայման, ծածկոցները մանկական սյանով շատ գեղեցիկ են լինում, ես հենց ծածկոցի վրայից եմ տեսել, գողացել այս նախշը, Եվ ինձ թվում է, որ շատ գեղեցիկ է, ցանկացած իր գործելու համար, թե կուզ մեծերի համար։ Որ ճիշտ ասեմ, ինքս եմ հորինել, ոչ թե հորինել, այլ քանակը, որտեղ ինչ պետք է անել, համենայն դեպս երկու օղակ, որ այնպիսի թիվ եք հավաքում, որ բաժանվի երկուսին։ Հավաքում ենք, իհարկե, մոտավորապես երևի։ Երկու, երեք, չորս, հինգ, հետ, տասնմեկ, տասերկու, տասերեք, տասնեկ, չորս, երևի այդպես անենք, մեկ օղակ էլ եպս հավաքում ենք, ընդհանրապես նախշը զույգ թվերից է բաղկացած եւ ընդհանուր հավաքեցի զույգ թիվ գումարած 1 եւ հաշվում ենք 1 2 3 եւ առաջին շարքը ընդհանրապես գործում ենք թելով կիսացյուներ գործում ենք ինքնուրույն որ տեսանյութը անիմաս չի երկարի, թելով կիսացյուներ կամ ընդհանրապես կիսացյուներ, հա, ինչպես որ դուք եք ցանկանում առաջին շարք այնպես, որ դա թողնում եմ ձեզ, հա, գործեցինք առաջին շարքը, բարձրանում ենք 3 օղակ, ուրեմն, առաջինը գործում ենք 1 թելով սյուն, շարունակում ենք այս 2 օղակներից 1-ը բաց ենք թողնում հաջորդից, և ետ ենք գալիս գործում ենք սա, խաչաձևում ենք, Կրկին 1-ը բաց ենք թողնում հաջորդից, ետ ենք գալիս, կրկին գործում ենք, այսպես պետք է ստանաք, բավականին հեշտ է, եթե սկսեմ սրանով գործել որևէ ծածկոց, ես հաշվարկները ձեզ կասեմ, բաց ենք թողնում հաջորդից, Կրկին բաց ենք թողնում հաջորդից, և այստեղ մնացել է 2 օղակ, երկուսը գործում ենք ընդհանրապես իրար հետևից 2 թելով սյուն, այսպես, բարձրանում ենք 1 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը և բոլոր օղակների մեջ գործում ենք թելով կիսացյուներ։ Հասնենք վերջ ասեմ, չենք մոռանում, որ մենք հավաքել էինք 15 օղակ, որպեսզի չավելացնեք, հա, այստեղ մարդիկ կան, այստեղ եզրերը միշտ խառնում են, նայք, սա մենք գործել ենք պարզապես բարձրանալու համար, պետք է ընդհանրապես գործեք այստեղ, որովհետև նախշը արդեն կթեքվի և ավել կլինի։
Նայեք, պետք է լինի այստեղ 13 օղակ ընդամենը։ Կրկին, երկու օղակ կարեք բարձանալ, եթե խնդիր է այստեղ ձեզ համար, սա։ Նույն անցքից գործում ենք 1 օղակ և կրկին խաչաձևում ենք այստեղ, 1 և հաջորդից 1 ես գործելու ընթացքում ոնց որ իմպրովիզներ եմ անում, սովորաբար փորձում եմ նաև մեկ այլ կերպ, կարող եմ նաև ձեզ էլ ասել, նայեք հիմա այստեղ ոնց որ նույն դիրքով բարձրանում նախշերը, նայեք նույն դիրքով բարձրանում, եթե այս սկիզբը օրինակ սկսեք, նա ինձ թվում է այդպես ավելի լավ է, ունենում եք միանգամից երկու նախշ, ոնց որ այստեղ միանգամից փոխում եք դիրքերը, սա գործում եք, հետո հետ եք գալիս, ոնց որ էլի խաչաձևում են նախշերը, այստեղ է, նայեք իրենք ոնց որ մեջտեղում են լինում, մեկը բաց եք թողնում հաջորդից, կրկին մեկը բաց եք թողնում հաջորդից, դե ովքեր հմուտ գործողներ են, նման բաները իրանց համար կարծում եմ խնդիր չի, իսկ ովքեր որ նոր են, կարող եք նման բաներ անել, փորձել, բայց պետք է անպայման հաշվեք և սկիզբը, քանի օղակ եք արել, հետո որ չավելացնեք, որտեղ նախշը կարող է մի կողմի վրա գնալ, մեկը բաց եք թողնում հաջորդից, և արդեն այստեղ ընդամենը մնում է մեկ օղակ, ոնց որ սայկոնում, սա արդեն ոնց որ մեջտեղում է լինում, նայեք գործվածքի մեջտեղում, իսկ հաջորդ շարքը կրկին գործում ենք ամբողջը թելով կիսացյուներ, եթե դուք չեք ուզում այսպես ձեզ դուր եկավ ավելի ուղիղ տարբերակը, որ ուղիղ է բարձրանում, հիմա հաջորդ շարքում ասեմ, դուք պետք է բոլոր շարքերում ընդամենը այդպես գործեք, հիմա հաջորդ շարքը, եթե ձեզ դուր եկավ սա, ուրեմն բոլոր շարքերը գործում եք այնպես, հիմա ինչպես որ հիմա ես կգործեմ, երկու օղակ բարձրանում եք նույն անցքում 1 թելով սյուն, մեկը բաց եք թողնում հաջորդից, ետ եք գալիս նախորդը, սա կրկին ոնց որ վեյ է էլի կոչվում, մեկը բաց եք թողնում հաջորդից և ետ եք գալիս, մեկը բաց եք թողնում հաջորդից, ետ եք գալիս, բաց թողնվածը գործում, մեկը բաց եք թողնում հաջորդից, և վերջին երկուսը արդեն գործում եք սովորական, սա էր մեր նախշը, երկու կողմանի, ամենակարևորը որ նախշը լինում է երկու կողմանի, չեն շփոթում, չնայած որ սկիզբը սա է, նայեք ինքը ուռած պահեր ունի, իսկ այստեղ ոչ, սկիզբը ընդհանուր առմամբ սա է, այսքանը, ինչ նոր տեսանյութ, տեսանյութեր արդեն հնարավոր են լինել,
հագուստների տեսքով դեռ թելը չեմ գնել, բայց ցանկանում եմ ամառային հետաքրքիր բաներ գործել երեխաների համար, թեկուզ յուբկաներ, եւ հետո արդեն միասին կգործենք յուբկաներ եւ բլուզներ։ Այսքան այսօր, բակա։